ռեյտինգային ընտրակարգը ու մեր ձեռնտու, պարզ համամասնական ընտրակարգը եւ ընտրակարգի այս փոփոխությունը ինչ ազդեցություն կունենա արտահերթ ընտրությունների վրա։ Ռեյտինգային ընտրակարգը կամ տարածքային ցուցակները ձեռնտու են նրանց, ովքեր ունեն մեծ ֆինանսական ու մարդկային ռեսուրսներ, ձեռնտու են գործող իշխանության։ Համամասնական ընտրակարգը ձեռնտու է փոքր կուսակցություններին, ձեռնտու է կուսակցություններին, որոնք չեն պատրաստվում կեղծել ընտրությունները, կուսակցություններին, որոնք տեսնում են գաղափարական պայքարի կարևորությունը, կուսակցություններին, որոնք գալիս են այնպիսի թիմով, որը գալիս է աշխատելով, ոչ թե ձայն բերելով։ Ընդդեմության կողմից կան փաստարկներ, որ այսպես կտրվում է քաղաքացի եւ մարզի ներկայացուցիչ падգամավոր, ով իր խնդիրները պետք է բարձրաձայներ ազգային ժողովի ամբիոնից։ Խնդիրը, եթե ազգային ժողովի падգամավորը բարձրաձայնում է ազգային ժողովում օրենսդիր մարմնում ինչ որ մի հարցի մասին, ես դա ավելի շատ ընկալում եմ որպես աչքի ընկնելու կամ երևալու ինչ որ ցանկություն, քան թե խնդիրների լուծման ցանկություն, այդը բացի կառավարության հետ հարց ու պատասխանից մնացած դեպքերում ըստերության դա ուղղակի ավելի շատ պոպուլիզմ է, քան իրական ազդեցության ցանկություն, որովհետև օրենսդիր մարմինը դրանով չի զբաղվելու ամեն դեպքում։ Ելույթները ազգային ժողովում իհարկե շատ կարևոր են, կարևոր է, որ դրանք տեղեկացված լինեն, կտրված չլինեն բնակչությունից, բայց դրանք պատճառը չեն նրա, որ մենք հրաժարվենք արդար ընտրությունների իրականացնելու հնարավորությունից։ Հողի դերը որքանով նվազեցվեց ընտրական օրենսգրքի այս փոփոխություններով։ Կա տենդենս համայնքային բյուջեի հաշվին տալու ընտրակաշարք փաստացի, այսինքն տարբեր օգնությունների կամ հարկային արտոնությունների եւ այլնի միջոցով, այսինքն ստացվում է, որ երբ չկա անձնական շահագրգռվածություն, նաեւ չկա անձնական շահագրգռվածություն, անձնական միջոցներն օգտագործելու։ 22 կուսակցություն, 4 դաշինք հայտ է ներկայացրել ընտրություններին, ինչ կանխատեսումներ ունեք։ Մեր ընտրական պատմությունից դատելով 20-ը մոտավորապես չեն նշանակի շեմը։ Ես վստահ չեմ, որ բոլոր կուսակցությունները, որոնք առաջադրված են, իրականում որպես տեխնացու։ Ինչպիսի ընտրություններ կունենան։ Մենք մի ընտրությունների մեջ ենք, որտեղ տեսնելու ենք գրեթե բոլոր վատ ավանդույթները, որ արդեն իսկ տեսնում ենք,